Այսօր ընտանիքս հանգստանում է իմ հաշվին ու եկեք տեսնենք, որքան գումար եմ ծախսում։ Դիլիջանի ճանապարհին ավանդական ընդմիջում։ Արտյոմը անհամբեր է հասնենք այն հյուրանոց, որի գինը ինձ ապշեցրել է։ Ու դուք էլ եք վերջում շոկի ենթարկվելու։ Մենք տեղում ենք։ Կայանատեղիի համար վճարում ենք 0 դրամ։ Բայց օգնելու համար արժեր գումար վերցնել։ Ահա որ սոված գնացինք հաց ուտելու։ Հյուրանոցում նախաճաշ, ճաշ, ընթրիք, տա-դա-դա-դամ, 0 դրամ։ Մի պահ մեզ հետ վայելեք հյուրանոցից բացվող տեսարանը, դե իսկ մենք գնանք հավես ժամանակ անցկացնելու։ Միայն ներսի խաղասրահում անցկացրեցինք 2 ժամ։ Իհարկե, այս ամենի համար նույնպես վճարեցինք 0 դրամ։ Երեխաների համար ապահով խաղասրահ և անվճար դայակ։ Խնդրում եմ, մի հատ նայեք մեր սենյակից ինչ չքնաղ տեսարան է բացվում։ Դե լավ, մի փոքր էլ համբերեք, հեսա արժեքը ասում եմ։ Մարզասրահ իր բոլոր հարմարություններով։ Լողավազան մեծերի ու փոքրերի համար, շոգեբաղնիկ, ընդարձակ կոնֆերանս սրահ։ Եվ միայն ՀՀ քաղաքացիների համար այս ամբողջական հանգիստը Դիլիջանում կարժենա ընդամենը 35 000 դրամ։ Երկու անձի համար մեկ գիշերակաց։ Էջը թողնում եմ ներքև։